շրջանառված ուրեմն որոշման համապատասխան խոշորացվելու է։ Եվ այսուհետ դառնալու է մի, դառնալու է մի համայնք։ Եթե չխոշորացվեն, կկարողանա ինքը։ Մեր մոտ եթե չխոշորացվելու սցենար չկա, մենք գնում ենք համայնքների միավորման գործընթացին եւ դրա պարագայում արդեն ասեցի, որ այո, մեր թեկնածուն լինելու է պարոն Ես հարցնում եմ, որովհետեւ հնչում են տեսակետներ, կարծիքներ, որ սա հենց այդ նպատակով է արվում, որ ձեր թեկնածուն կարողանա։ Ոչ, այդ նպատակով չի արվում, արվում է հետեւյալ տրամաբանության մեջ. խոշոր համայնքային միավորները ավելի հեշտ են կառավարելու տեսանկյունից եւ ավելի էֆեկտիվ են։ Եւ Վաղարշապատը մեր միակ համայնքն է, որը այս տրամաբանությունից դուրս էր միավորվել 2021-ին, այսինքն միացել է մի գյուղական բնակավայր, եւ մենք փորձում ենք ուրեմն այս ձևով բերել է նույն տրամաբանության մեջ, ինչով աշխատում ենք։ 21-ին չէիք անում ամբողջապես։ Տեսեք, մենք միավորման գործընթացը շատ տեղերում փուլային ենք անում, եւ 2026-ին էլ վստահաբար լինելու են համայնքներ, որտեղ որոնք վերամիավորվելու են, ճիշտ այնպես, ինչպես 2021-ին են եղել ուրեմն համայնքներ, որոնք վերամիավորվել են 2017 թվականի, 16 թվականի խոշորացումից հետո, այնպես որ սա շարունակական պրոցես է եւ պայմանավորված չի ինչ-որ քաղաքական հանգամանքով։ Բայց պարոն Խուդաթյան, ինչու հենց պարոն Մեխակյանին կես տարի չկա մարզպետ է նշանակվել, ինչու հենց իր թեկնածության վրա։ Պարոն Մեխակյանը լավագույն թեկնածուն է Վաղարշապատի համար, հենց նույն են տրամաբանության մեջ, որ ինքը թերևս միակ մարդն է, որը կառավարման պրոցեսին որպես ղեկավար մասնակցել է եւ Խոյ համայնքում որպես համայնքի ղեկավար, եւ Վաղարշապատում որպես համայնքի ղեկավարի տեղակալ, քաջատեղյակ է համայնքի խնդիրներին եւ որպես իմ նշած պաշտոններում աշխատելով, եւ որպես Արմավիրի մարզպետ, եւ դրանից առաջ որպես Արմավիրի փոխմարզպետ, եւ ես կարծում եմ, որ էջմիածնեցիները, Խոյ համայնքի գյուղական բնակավայրերի ներկայացուցիչները ավելի լավ ընտրություն չունեն, քան պարոն Մեխակյանը։ Իսկ ինքն է գլխավորելու ցուցակը ԿՀՊ-ի ընտրություններին արտահայտվում։ Այո, կուսակցության վարչությունը ունի այդպիսի որոշում եւ պարոն Մեխակյանը գլխավորելու է մեր նախընտրական ցուցակը։ Խուդաթյան, իսկ նախկին համայնքապետի հետ կապված, այսպես պարբերաբար Գասպարյանի մասին է խոսքը, պարբերաբար նա այսպես սկանդալային կոռուպցիոն ինչ-որ սկանդալների կենտրոնում է հայտնվել, բայց մինչ օրս որևէ ինչ-որ բացահայտում կամ պատասխանատվության չի ենթարկվել, լավ, այսպես ասեմ։ Հարգելի գործընկերներ, այդ հարցի հասցեատերը ես չեմ, տիկին Գասպարյանը հրաժարական է տվել համայնքի ղեկավարի պաշտոնից, ինքը մեկնաբանել է իր հրաժարականը, մենք հարգում ենք տիկին Գասպարյանի որոշումը եւ ես դրան ավելացնելու ոչինչ չեմ։ Երեք բանից Facebook-ում ձեր 2019 թվականի գրառումն էին պտտում տարբեր անձինք, աչքովս ընկա, որտեղ դուք շնորհավորում եք Արցախի տոնը սեպտեմբեր 2-ին, գրել եք Արցախը Հայաստանը եւ վերջ, տոնը շնորհավոր Արցախ։ Շատ լավ, իսկ այդ շրջանակներին թվում է ես պիտի խմբագրեմ իմ կյանքի նախորդ ընթացքի հետապները։ Քանի որ չեք խմբագրել, այսինքն կարող ենք ասել, որ հիմա չեմ խմբագրել։ Ներողություն, կարող եք, այսինքն հիմա եք պնդում, որ Արցախը նոր իրողությունների մասով դուք գիտեք, ես դրան ավելացնելու ոչինչ չունեմ։ Եթե այլ քաղաքական հարցեր կամ նախարարության համակարգման ոլորտներին վերաբերող այլ հարցեր լինեն, սիրով Վաղարշապատի վերաբերյալ էր հարցը։ Պարոն Մեխակյանին նախ ով է փոխարինելու Արմավիրի մարզպետի պաշտոնում եւ ինչու եք ըստ էության իջեցնում նրա պաշտոնը տանելով որպես քաղաքապետ եւ Լոռու մարզպետով է նշանակվելու, քանի որ 10 օրից ավել է Լոռուն մարզպետ չունի։ Մարզպետների նշանակման որոշումները ուրեմն կայացնում է կուսակցության վարչությունում է քննարկում այդ հարցը։ Երբ որ պարոն Մեխակյանի ուրեմն տեղափոխությունով պայմանավորված Արմավիրի մարզպետի պաշտոնը թափուր մնա, վստահաբար վարչությունը այդպիսի որոշում կայացնի եւ դուք ինչպես այս պահին այդպիսի հարց մեր օրակարգում դեռևս, այս պահին այդպիսի հարց դեռևս մեր օրակարգում չկա։ Նույնը պիտի ասեմ, վերաբերում է Լոռու մարզպետին, քննարկումներ կան, բայց երբ որ վերջնական որոշում լինի, քննարկվում, ասում եք։ Խուդաթյան, այդ պրոցեսը երբ է։ Ժամկետային առումով նախատեսված է 2025 թվականի տարեվերջին, կոնկրետ ժամկետ այս պահին դեռ կմնամ ասել։ Ժամկետները հայտնի են Վաղարշապատում։ Դա նկատի ունեմ, երբ որ ասում եմ տարեվերջին։ Մինչև 2025 Խոշորացումն եմ հարցնում։ Նույն, եթե նկատի ունեք ընտրական պրոցեսը, նույն ժամկետի մասին ենք խոսում։ Պարոն Խուդաթյան, դուք Խոշորացումից հետո։ Այդ ընտրություններով համայնքների միավորման գործընթացը ամբողջականացվել է։ Այսինքն համայնքապետի ընտրություններ արդեն։ Դա նկատի ունեմ, երբ որ ասում եմ։ Այսինքն և խոշորացում և միաժամանակ կլինի։ Խոշորացումը կլինի բնականաբար մինչ այդ, այն աշխատանքային ռեժիմում, ինչով ազգային ժողովը կհասցնի ընդունել վարչատարածքային ուրեմն բաժանման մասին օրենքում անհրաժեշտ փոփոխությունները, որից հետո արդեն մինչև տարեվերջ կլինեն ընտրություններ։ Պարոն Խուդաթյան, չնայած Արցախի մասով ասում եք, որ նոր իրողություններ կա, ու չեք ասում, Ես հարցին պատասխանեցի եւ հետեւյալ պատասխանը պիտի տամ, եթե կան մարդիկ, ովքեր կարծում են, որ ես պիտի իմ կյանքի ես կամ այն էտապում խմբագրումներ անեմ, այդ մարդկանց մեծ հիասթափություն։ Այսինքն հիմա էլ եք պնդում, որ Արցախը Հայաստանի Հայաստանի իրողություն է այս տեղի ունեցողը, պարոն Խուդաթյան, եթե ժամանակին Արցախը Հայաստան եք համարել, հիմա ձեր քաղաքական թիմի ղեկավարը այն Ադրբեջանի մաս է համարում, հակասություն չկա ձեր եւ վարչապետի միջեւ այս մասում։ Ես բազմաթիվ անգամներ առիթ եւ հնարավորություն ունեցել եմ մեկնաբանելու եւ այդ առիթները, հնարավորությունները օգտագործել եմ։ Դուք իմ դիրքորոշման մասին լսել եք եւ այդ դիրքորոշման մեջ փոփոխություններ չկան։ Առաջարկում եմ հարցերը տալ ուրեմն նախարարության համակարգման ոլորտներում, մանավանդ որ այդ ոլորտներում մեծ թվով աշխատանքներ։ Ձեր նախ մի վայրկյան մի հարց, ձեր նախորդ հայտարարությունների հետ կապված եկեղեցու մասով, դուք ասացիք, որ կաթողիկոսին կարող ենք փոխել սահմանադրությամբ ամրագրված շրջանակներում։ Ես անհրաժեշտ մեկնաբանություն արել եմ եւ այդ մեկնաբանություններին ես այդ մեկնաբանություններին ավելացնելու ուրեմն ոչինչ չունեմ։ Ինչով է առնչվում եկեղեցուն եւ կաթողիկոսի փոփոխմանը։ Ես դա եմ ուզում։ Ես նորից եմ կրկնում, վերջին էտապում բավարար թվով մեկնաբանություններ տվել եմ այդ թեմային եւ այդ մեկնաբանություններին ավելացնելու ոչինչ չունեմ։ Ձեր նոր մեկնաբանությունը նոր հարց է առաջացնում, պարոն Խուդաթյան, դա է։ Սահմանադրությունը մարդիկ տարակուսանք են հայտնում, ասում են նախարարը չգիտի, որ սահմանադրությամբ հնարավոր չէ կաթողիկոս փոխել։ Անջատ են իրարից։ Դուք իմ ասածը վստահաբար կոնտեքստից կտրում եք եւ նորից պիտի վերադառնամ։ Ես անհրաժեշտ մեկնաբանություն այդ հարցին արել եմ եւ դրան ավելացնելու։ Դուք կարող եք անverջ շարունակել այդ հարցը, որի ես անverջ կարող եմ տալ այդ պատասխանները։ Ովքեր կընդգրկվեն այդ հանձնաժողովի կազմում, ինչ որ կուսակրոնների են գտնելու, որ ես մանրամասներին չեմ։ ՔՊ-ից կլինեն։ Հանձնաժողովի եւ ընտրության հետ կապված մանրամասներ։ Դուք երկու այդ բաները նիստեր ավականու, ամեն դեպքում ՔՊ-ն կբոյկոտի, որ ԺՊ նշանակի։ Օրենքով սահմանված կարգով, ուրեմն այլ մեխանիզմ այդ դեպքում գոյություն չունի եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ունի որոշում կայացրած, որ գնում է համայնքում արտահերթ ընտրությունների, որը զուգահեռվելու է համայնքների միավորմամբ, եւ դրա համար կա անհրաժեշտ ընթացակարգ, այն է երկու անգամ անընդմեջ համայնքի ղեկավար չընտրվի, մի նիստ է նշանակված է այսօր եւ չի բացառում, որ արդեն այս ժամերին տեղի է ունեցել կամ այդ տրամաբանության մեջ ավելի ճիշտ է ասել, որ տեղի չի ունեցել։ Երկրորդ նիստը կնշանակվի դրանից հետո օրենքով սահմանված ժամկետում եւ մենք ունենք որոշում, որ մեր ավականու խմբակցությունը այդ նիստերին համայնքի ղեկավար չի ընտրելու եւ հետեւաբար այո ձեր ասած ընթացակարգով գնում ենք առաջ։ Որպես նախարար, որպես օրինակ ասում եմ, որ հասկանալի լինի։ Օրինակ դուք կամ առաջ որտեվ ոնց եկեք ես կողմէն նախարար եք, դուք Արագածոտնի որևէ համայնքում առաջադրվել ընտրություններին որպես համայնքի ղեկավար։ Շատ լավ, ես կուզեմ ընդհանուր առմամբ անդրադառնալ ձեր հարցին, որովհետև ձեր հարցի ես ձեր հարցի հետ տրամաբանության կամ գործընկերների հետ տրամաբանության մասը բաց թողեցի, չանդրադարձա, բայց դա շատ կարևոր է։ Իրականում համայնքի ղեկավարի պաշտոնը ընտրողի պաշտոն է։ Դա չպետք է համեմատվի։ Ես անդրադառնամ նախորդ հարցին, որը հնչել է, եւ հետո պատասխանեմ ձեր հարցին։ Այս տրամաբանության մեջ մարզպետից համայնքի ղեկավար տեղափոխվելը, ուրեմն պաշտոնի իջեցում չի եւ պաշտոնի ցածրացում չի, ավելին կարծում եմ քաղաքականության մեջ զբաղվող ցանկացած մարդ, ցանկացած ուրեմն քաղաքական գործիչ պիտի երազի այդպիսի պատվին արժանանալու, երբ որ համայնքի բնակիչները իրեն հնարավորություն կտան։ Իմիջիայլոց ասեմ, որ այդ առումով պարոն Մեխակյանը արդեն այդպիսի հնարավորություն ստացել է Խոյում եւ հաջողությամբ իրականացրել է բազմաթիվ ծրագրեր, որի մասին կհաստատեն բնակիչները։ Այլ կարգավիճակով, համայնքի ղեկավարի տեղակալի կարգավիճակով հնարավորություն է ունեցել ծառայելու էջմիածնեցիներին եւ էջմիածնեցիները վստահաբար այդ ծառայությունը դրական են հիշում եւ միավորման պարագայում ես վստահ եմ, որ ավելի լավ ընտրություն, քան պարոն Մեխակյանն է, հնարավոր չի ուղղակի կայացնել։ Իմ հարցին եթե անդրադառնաք։ Նորից հարցը Ենթադրենք դուք հիմա նախարար եք, գնաք Արագածոտնի ինչ-որ համայնքում առաջադրվեք որպես համայնքի ղեկավար։ Դուք այդ հնարավորությունը իրավական առումով կունենաք։ Մեր օրենսդրությունը ունի հետեւյալ ուրեմն պարտադրանքը, որ առաջադրվող թեկնածուն պետք է լինի տվյալ համայնքի բնակիչ։ Պարոն Մեխակյանը Խոյ համայնքի բնակիչ է։ Միավորման դեպքում Վաղարշապատ եւ Խոյ համայնքները դառնում են մեկ համայնք եւ այս տրամաբանության մեջ, այո, օրենքի կարգավորումները թույլ են տալիս պարոն Մեխակյանին առաջադրել։ Ստացվում է իր համար են հատուկ միացնում։ Կասկածները, որ միացնում են, որ պարոն Մեխակյանը դառնա։ Ոչ, հարգելի գործընկերներ, որովհետեւ տրամաբանությունը հետեւյալն է, մենք օրենքը չենք հարմարեցնում թեկնածուին, տրամաբանությունը հետեւյալն է, բացի Վաղարշապատ համայնքից մենք չունենք այլ բնակավայրեր, որոնք խոշորացման արդյունքում պարունակում են ընդամենը երկու բնակավայր, Վաղարշապատի դեպքում դա Էջմիածին քաղաքն է եւ Ոսկեհատ գյուղը, այդպիսի մոդել Հայաստանի ոչ մի այլ տեղում չկա կիրառված եւ վերամիավորումը հնարավորություն է տալիս եւ մեծացնել ուրեմն Վաղարշապատ համայնքի բյուջե եկող եկամուտները, որովհետեւ մեր դոտացիաների գործող համակարգը խրախուսում է բազմաբնակավայր համայնքները եւ դա հնարավորություն է տալիս եւ Վաղարշապատում եւ Խոյ համայնքում այսպիսի այսօրվա իրավիճակով ասած, իսկ հետագայում ընդհանրացված Վաղարշապատ համայնքում իրականացնել ավելի մեծ ծրագրեր, իրականացնել ավելի հավակնոտ ծրագրեր։ Անդրադառնամ ձեր հարցի երկրորդ մասին, այստեղ պիտի նորից կրկնեմ, որ քաղաքական նպատակահարմարությամբ չի որոշվել, կառավարչական նպատակահարմարությամբ է որոշվել, հաշվի առնելով համայնքների բնակավայրերի եւ առաջին հերթին բնակիչների շահերը։ Պիտի ասեմ, որ նաեւ այս պրոցեսը միայն Վաղարշապատով պայմանավորված չի, սա սկսվել է ավելի վաղ, մենք 2021-ին էլ ունեցել ենք միավորված համայնքների վերամիավորումներ, 2025-ին այդպիսին է կդառնա Խոյը եւ Վաղարշապատը, եւ այս պրոցեսը այդտեղ չի կանգնի եւ 2026-ի թիմ հերթական ընտրությունների ժամանակ վստահաբար մենք նոր համայնքների, նոր միավորված համայնքների վերամիավորումներ կտեսնենք եւ այդ վերամիավորումների նպատակը նորից նույնն է լինելու՝ բարձրացնել։ Իսկ մեկ էլ կխնդրեմ, նշել են համայնքները, որոնք էլի նախատեսվում է պահպանության, որոնք են, որ ասում եք էլի համայնքներ կլինեն։ Այս պահին քննարկումները ավարտված չեն, չեմ ցանկանա։ Պարոն Խուդաթյան, հաշվի առնելով նախորդ համայնքներում վերջին ընտրությունների արդյունքները, որտեղ ՔՊ-ն երկուսում էլ պարտվեց, միտեղ տենց բացահայտ պարտվեց, դուք ինչ հույս ունեք, Էջմիածնում կկարողանաք 50+1%-ով։ Հարգելի գործընկերներ, նորից պիտի ասեմ, որ համայնքի ղեկավարի ընտրությունները դրանք առաջին հերթին թեկնածուների անձով պայմանավորված ընտրություններ են, եւ մենք մտահոգություն չունենք Վաղարշապատի հետ կապված, որովհետեւ վստահ ենք, որ պարոն Մեխակյանի եւ անձը, եւ անցած ճանապարհը, եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության կառավարման արդյունքում մարզում եւ Վաղարշապատում եւ Խոյում իրականացված աշխատանքները մեզ տալիս են այն վստահությունը, որ պարոն Մեխակյանը ընտրվելու է առաջիկա համայնքի ղեկավար։ Գուցե պարոն Մեխակյանը ունի բարձր վարկանիշ կամ հեղինակություն, բայց ՔՊ-ի վարկանիշը տեսնում ենք, որ ես նորից պիտի ասեմ, կլինեն ընտրություններ, կլինեն ընտրություններ, կտեսնենք ինչքան է քաղաքացիական պայմանագրի վարկանիշը։ Այս խոսակցությունները ինձ հիշեցնում են, այս խոսակցությունները ինձ հիշեցնում են ոչ այդքան հեռավոր 2021-ի ընտրությունները, երբ որ ընդդիմությունը եւ ոչ միայն ընդդիմությունը բարձրաձայնում էր, որ քաղաքացիական պայմանագրի վարկանիշը իջել է, եւ դրանից հետո օրինակ իմ ղեկավարած Արմավիր համայնքում քաղաքացիական պայմանագիրը 4.5% ավել ձայն ստացավ, քան ստացել էր 2018 Ձեր ղեկավարած Արմավիր համայնքի Փարաքարում ամբողջովին պարտվել է, Գյումրիում էլ կոալիցիոն գործընկերները միացել են իրար, կարողացել են իշխանազեկուցել։ Մենք Վաղարշապատի հետ կապված, Վաղարշապատի հետ կապված այդպիսի մտահոգություններ չունենք, ժամանակը ցույց կտա, այդ ընտրությունները ամենևին էլ սարերի հետևում չեն, եւ ժամանակը ցույց կտա, որ մենք մտահոգություններ չունենք եւ այդ չունենալու փաստը արդարացվելու է ընտրության արդյունքներով։ Իսկ ընդհանրապես այս երկրում որևէ մտահոգություն ունեք, որևէ ոլորտ կամ որևէ բան կա, որ ձեզ մտահոգում է, պարոն Խուդաթյան, որովհետեւ տպավորությունն է, որ մեր երկրում ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ է, բոլորը երջանիկ են։ Իմ համակարգման, ես ասեմ, իմ համակարգման ոլորտներին առնչվող, այո, բազմաթիվ տեղեր կան, ուրեմն մեծ ոլորտներ են, որտեղ մտահոգվելու առիթներ կան, մենք փորձում ենք լուծել այդ մտահոգվելու առիթները, վերացնել դրանք, բայց աշխատանքային պրոցես է եւ հասկանալի է, որ ամեն ինչ հարթ չի ծրագրերը ինչու չեք հաստատում, ասում են, որ ձգձգում եք։ Երկու միջգերատեսչական նիստ է տեղի ունեցել այս տարվա ընթացքում, որի արդյունքում հաստատված բազմաթիվ ծրագրեր կան։ Ավելին ասեմ, այն բոլոր ծրագրերը, որոնք պատրաստ են եղել այդ պահին եւ փաթեթները ամբողջական են եղել, իրենք հաստատվել են, հաստատված ոչ մի ծրագրի մասով բյուջեի խնդիր չունենք եւ առհասարակ այս պահին բյուջեի խնդրով պայմանավորված ծրագրերի սահմանափակում։ Որտեղ տեսեք, համայնքներ կան, որտեղ մեծ օրինակ կապիտալ շինարարություն պետք է անես ու 6 ծրագրով, եւ եթե դուք կառավարությունը ուշ հաստատի, օրինակ օգոստոսի կողմերը հաստատի, կմնա մյուս տարի։ Տեսեք, ձեր ասած ինֆորմացիան չէ ճշտված է, դուք ասում եք չեք հաստատել, մենք հաստատել ենք երկու միջգերատեսչական ուրեմն հանձնաժողովների նիստերում եւ վերջինը հաստատել ենք ավելի քան 1 ամիս առաջ, դրանից առաջ դրա նախորդը հաստատել ենք ավելի քան 2-3 ամիս առաջ, իհարկե կան ոչ ամբողջական փաթեթներ, կան ոչ ամբողջական փաթեթներ, կան աշխատանքներ, որոնք կառավարության համար առաջնահերթություն չեն, մենք առաջնահերթությունները խմբավորել ենք, համայնքները տեղյակ են այդ առաջնահերթությունների մասին, ավելին ասեմ, որ ուրեմն արդեն կան բազմաթիվ կայացած շինարարական մրցույթներ եւ ես չեմ բացառում, որ այս օրերին էլ 2025 թվականին հաստատված սուբվենցիոն աշխատանքների մասով շատ համայնքներում աշխատանքներ են դեռ։ Պարոն Խուդաթյան, Տավուշի մարզում տեսել եք ասֆալտապատված այդ ճանապարհը փլուզվել է, դա ինչի հետևանքով է այդպես եղել։ Ասեք որ ճանապարհի մասին։ Գյուղերից մեկի ճանապարհը, ՀՄԵԿ-ը նույնիսկ այդ մասին ռեպորտաժ էր պատրաստել, այսինքն լավ չեն կարողանում կառուցել կամ հաշվի առնել նախապես, որ այնտեղ սողանքային ինչ-որ գոտի է, համապատասխան աշխատանքներ անել։ Չիմացա որ ճանապարհի մասին է խոսքը, բայց չեմ բացառում, որ եթե յուրաքանչյուր տարի կառավարությունը 700 կիլոմետր ճանապարհ է կառուցում, որից 500-ը կառուցում է հիմնականում ճանապարհային դեպարտամենտի պատվերով եւ եւս 200-ը կառուցում է համայնքներում, որտեղ կառավարությունը ունի համաֆինանսավորման մասնակցություն, յուրաքանչյուր տարի 700 կիլոմետր կառուցելով, ես չեմ բացառում, որ 2-3 հատվածում էլ հնարավոր է որոշակի խնդիրներ, ասեմ, որ այդ ճանապարհները, եթե կառուցված են 3 տարվանից ոչ ուշ, իրենք երաշխիքային ժամկետում են, եւ այդ ճանապարհները ենթակա են վերականգնման առանց պետական բյուջեին, ուրեմն վնասելու։ Մեկ հարց էլ տամ գնամ։ Պարոն Խուդաթյան, ինչ սկզբունքով, օրինակ, երբ որ Նիկոլ Փաշինյանը գնում է համայնքներ, մի տեղում տեսնում ենք համայնքապետերը ներկա են, դիմավորում են, իսկ մյուս տեղերը համայնքապետերը ասում են տեղյակ չէինք, վարչապետը վիդեո հրապարակեց, եկավ գնաց, նոր իմացանք, որ Հարգելի գործընկերներ, հասցեատերը ուրեմն կառավարության արարողակարգն է, ես այցերի կազմակերպման մասով, արարողակարգային մասով ինֆորմացիա չեմ Քաղաքական ինչ-որ բան կա, օրինակ գնալ Գյումրի Վարդան Ղուկասյանին չասել, բայց գնալ Կան բազմաթիվ ընդդիմադիր համայնքի ղեկավարներ, որոնց համայնքներ վարչապետի այցի ժամանակ համայնքի ղեկավարները մասնակցում են, դիմավորում են հանրապետության վարչապետին, տեխնիկական կազմակերպչական հարցերով պիտի խնդրեմ հարցը ուղղել ուրեմն վարչապետի արարողին։ Դուք որպես քաղաքական թիմի ներկայացուցիչ, օրինակ, ինչ եք կարծում, պետք է Վարդան Ղուկասյանը ներկա լինի, թե ոչ վարչապետի այցերին։ Առաջին հերթին Վարդան Ղուկասյանը պետք է ինքը մեկնաբանի, ինքը պիտի ներկա լինի վարչապետին, թե ոչ։ Մենք ասում ենք, եթե արարողակարգը պահեն, ինձ կանչեն, ես էլ կգնամ։ Այդ տեսեք, հետ վերադարձանք արարողակարգային հարցերին, դրա համար որպեսի տեխնիկական հարցերում ես չիմացության պատճառով սխալ պատասխան։ Դուք քաղաքական ասեք, պետք է Վարդան Ղուկասյանը լինի, թե ոչ, որպես Ես ասում եմ, առնվազն քաղաքական առումով բազմաթիվ են այնպիսի համայնքները, որտեղ ընդդիմադիր, այդ հարցը ուղղեք ավելի շուտ Վարդան Ղուկասյանին։ Իսկ դուք ընդդիմադիր համայնքապետերում եք ճանաչում, նկատի ունեք, որ գիտեք ընդդիմադիր են։ Հետաքրքիր հարց եք տալիս։ Իրականում, եթե անկեղծ, վստահաբար այդպիսի համայնքի ղեկավարներ կան, ովքեր իրենք են իրենց ովքեր իրենք են իրենց համարում ընդդիմադիրներ, ենթադրում եմ այդ համայնքի ղեկավարներն են ընդդիմադիր։ Իրենք ասում են համայնքի մի վայրկյան, ասում են համայնքի ղեկավար ենք, ընդդիմադիր չենք։ Այսինքն ոչ թե քաղաքական բան չեն, թև չեն ներկայացնում, Ես ողջունում եմ համայնքի ղեկավարների, ես ողջունում եմ համայնքի ղեկավարների այդ հայտարարությունը եւ համակարծիք եմ իրենց։ Դուք ասացիք ընդդիմադիր համայնքներ, դրա համար եմ ասում, էլի, համայնքի համայնքներ, ընդդիմադիր համայնքի ղեկավարները ասելով նկատի ունեմ այն համայնքի ղեկավարներին, ովքեր իրենց ընդդիմադիր են համարում, իսկ նրանք, ովքեր իրենց իշխանական են համարում կամ համարում են, որ իրենց գործը բացառապես համայնքի շահերը սպասարկելն է եւ համայնքի շահերին ծառայելն է, ես ողջունում եմ մեր համայնքի Ձեր մտքում մի բան կար, չէ՞, ինչ որ անուններ երևի կային, որ ասացիք ենթագիտակցորեն։ Դուք ինձ որքան էլ համոզեք, ես անուններ չեմ։ Մի բան էլ ճանապարհների հետ կապված, Նարեկը որ ասաց Տավուշ, ես էլ ձեզ ձեր ուշադրությունը հրավիրեմ, երեկ մենք անցանք, դուք էլ եք վստահ անցաք, տեսաք ճամբարակ փլուզված հատվածը, փլուզված հատվածը։ Ես առանձին զրույցում որոշ պարզաբանում ինքը ասաց ինչ է եղել, բայց շատ լավ, մարզպետը վստահաբար պարզաբանումներ ներկայացրել է, ես այդ պարզաբանումներին ավելացնելու բան չունեմ, ընդամենը ասեմ, որ ավելի հարցի ամենահետաքրքիր մասին անդրադառնամ, մրցույթային գործընթացը եւ առաջիկայում այդ հատվածը կվերականգնվի։ Ոնց հասկացանք, ինչ որ դա ոչ մրցույթով, այսինքն կողքից ոնց որ հավելյալ կատարած աշխատանք եղել, բայց սողանքային նստվածքի հետ կապված աշխատանքներ են, որոնք վստահաբար կվերականգնվեն։ Սա հենց իմ ասած տրամաբանության մեջ է, որովհետեւ մենք նախորդ տարի օրինակ 700 կիլոմետր ճանապարհ ենք կառուցել, իսկ ձեր ասած փլուզված հատվածը կարծեմ 15-20 մետր եթե վճարվել վճարվել է դրա համար։ Ամբողջությամբ չի վճարվել այդ աշխատանքը։ Պարոն Խուդաթյան, ներողություն, Նիկոլ Փաշինյանը գնում է եկեղեցիներ, տեսնում է այնտեղ իրեր եւ ասում է ոնց որ չուլան լինի։ Հիմա խնդրում եմ նայենք կառավարության պատուհաններին, տեսեք ինչ կեղտ է, դուք սրան ինչ անում օրինակ։ Ես կառավարության պատուհանների ուրեմն Հələ չէ, խնդրում եմ մի հատ նայեք, էլի փոշին ինչ հաստության դե ընդամենը հարցը պիտի ուղղեք այն հովակին, ով որ զբաղվում է կառավարության շենքի սպասարկմամբ։ Ոչ։ Ձեզ։ Ինչու բալու ինչ փոշի։ Դե հա դուք հարցրեցիք, ես ասացի ոչ։ Իսկ ինչու է։ Եթե այլ հարցեր կան։ Եկեղեցում դրված է իրեր, դրանք չուլանի տպավորություն։ Դուք ինձ ուղիղ հարց եք տալիս, ես ձեզ ուղիղ պատասխան եմ տալիս։ Իսկ ինչպես է ստացվում, որ եկեղեցում դրված են իրեր, որոնք չուլանի տպավորություն են ստեղծում, իսկ այս Օրինակ անձրևային եղանակից հետո պատուհանին հայտնված փոշին, անձրևային եղանակից հետո պատուհանին, դե ես չգիտեմ այս հովակը կամ պոակը ինչ տրամաբանության մեջ են սպասարկում եւ երեք չի հիշացնում այս պատուհանը։ Ոչ, ինձ կարող եք 8 անգամ նույն հարցը տալ, ես 8 անգամ հանգիստ կպատասխանեմ ոչ։ Ես մի բան ձեզ հարցնեմ էլի, էլի բան Վաղարշապատի հետ կապված։ Դուք ասացիք, որ կառավարչական նաև հմտություններն է հաշվի առնվել թեկնածու ընտրության հարցը որոշելիս։ Ավագանու կազմում չկար արժանի թեկնածու, ինչու դուրս եկաք ցանկից եւ որոշեցիք այդ տարբերակով։ Ավագանու կազմից ընտրություն անել նշանակում է ավագանու կազմից ընտրել համայնքի ղեկավար ընդամենը 1 տարի ժամկետով, որովհետև հաջորդ ընտրությունները նախատեսված են 1 տարի հետո։ Մենք ավելի խորքային լուծում ենք ուզում տալ, չենք ուզում համայնքները տանել ցնցման, ուզում ենք, որ նոր ընտրված համայնքի ղեկավարը էֆեկտիվ ժամկետ ունենա իր կարողությունները ցույց տալու եւ իսկապես համայնքային կյանքում դրական փոփոխություններ բերելու։ Դրանով պայմանավորված 2026 թվականին նախատեսված պրոցեսը տեղափոխվել է 2025 թվական, պայմանավորված առաջին հերթին Տիկին Գասպարյանի հրաժարականով։ Այո, այո։ Գասպարյանի մասով ինչ որ կոռուպցիոն խոսակցություններ կան նրա ամուսնու հետ կապված։ Հարցի ասիատերը ես չեմ, ես այդպիսի ինֆորմացիայի չեմ տիրապետում։ Եվ մի բան էլ, ռիսկային չէ արդյոք գործընկերոջս հարցին անդրադառնալով, արդյոք գնալ այդ ձեր ասած խորքային լուծման, հաշվի առնելով, որ պարզ է դուք ուզում եք ձեր թեկնածուն անպայման հաղթի, իսկ եթե չհաղթեց, իսկ այդ դեպքում դուք երկու անգամ եք շանս ունենում ընտրություններին մեր թեկնածուն առաջադրվելու մեր թեկնածուն առաջիկա ընտրություններին շատ մեծ հավանականություն ունի հաղթելու եւ մենք տրամադրված ենք օգնել պարոն Մեխակյանին այդ հաղթանակը գրանցելու հարցում։ Ես եմ շնորհակալ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։